2020 թվականի մարտի 16-ին Հայաստանի Հանրապետությունում հայտարարված արտակարգ դրության ժամանակ կիրառվող միջոցառումները, իրավունքների և ազատությունների ժամանակավոր սահմանափակումները, արտակարգ դրության իրավական ռեժիմն ապահովող միջոցները. Առաջին. Անձանց ազատ տեղաշարժվելու իրավունքի և տրանսպորտային միջոցների տեղաշարժման սահմանափակումներ, տեղաշարժման հատուկ ռեժիմ, զննումներ. Հայաստանի Հանրապետության պետական սահմանի բոլոր անցակետերում այսուհետ անցակետ սահմանվում է անձանց, տրանսպորտային միջոցների, մուտքի, ելքի, բեռների, այլ գույքի, կենդանիների տեղափոխման, անձանց և տրանսպորտային միջոցների գտնվելու և տեղաշարժվելու հատուկ կարգ սույն հավելվածի համաձայն։ Անցակետով թույլատրվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մուտքը Հայաստանի Հանրապետության տարածք։ Անցակետով արգելվում է այն անձանց մուտքը Հայաստանի Հանրապետության տարածք, որոնք Հայաստանի Հանրապետության տարածք են մուտք գործում առողջապահության նախարարի հրահանգով սահմանված համաճարակաբանական լարված իրավիճակ ունեցող երկրների, ցանկում ներառված երկրներից, բացառությամբ դիվանագիտական ներկայացուցչությունների, հյուպատոսական հիմնարկների և միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների, այն դեպքերի, երբ պարետի որոշմամբ հաշվի առնելով այդ երկրներում, տարածքներում, համաճարակային իրադրության իրավիճակը թույլատրվում է սույն կետով նախատեսված երկրների, տարածքների ցանկում ներառված երկրներից, տարածքներից անձանց մուտք գործելը, պարետի որոշմամբ այլ առանձնահատուկ դեպքերի, ցամաքային սահմանի անցակետով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ելքը արգելվում է, եթե այլ բան նախատեսված չէ սույն հավելվածով։ Սույն գլխի երկրորդ և երրորդ կետերով նախատեսված սահմանափակումները չեն տարածվում այն անձանց նկատմամբ, որոնք արտակարգ դրություն հայտարարելու պահին վերադառնում են Հայաստանի Հանրապետություն։ Նրանց Հայաստանի Հանրապետության տարածք մինչև մարտի 17-ը մուտք գործելու պայմանով։ Անցակետով անձանց Հայաստանի Հանրապետության տարածք մուտք գործելուց հետո անհապաղ կատարվում է հատուկ զննություն վարակի ախտանիշների բացահայտման նպատակով, ախտանիշների առկայության դեպքում իրականացվում է հոսպիտալացում, մեկուսացում, ինքնամեկուսացում և կամ այլ սահմանափակող միջոցառումներ։ Անցակետով անձանց Հայաստանի Հանրապետության տարածք մուտք գործելուց հետո բժշկական զննություն անցնելուց, հոսպիտալացումից, մեկուսացումից, ինքնամեկուսացումից և կամ այլ սահմանափակող միջոցներից հրաժարվելու դեպքում անձին կարող են ժամանակավորապես մեկուսացվել պարետի կողմից սահմանված համապատասխան վայրերում, հետազոտման, բուժման և վարակի տարածումը կանխելու նպատակով։ Առողջապահության նախարարի հրահանգով սահմանված համաճարակաբանական լարված իրավիճակ ունեցող երկրների ցանկից ժամանած անձինք պետք է տեղափոխվեն հատուկ նախատեսված կարանտինային վայրեր կամ նրանց կարող է հրահանգվել անցնել ինքնամեկուսացման։ Ինքնամեկուսացումը հիվանդի կամ հիվանդի հետ շփված անձանց կոնտակտավորների առանձնացումն է իր մշտական բնակության կամ իր նախընտրությամբ մեկ այլ վայրում, այլ անձանց հետ անմիջական շփումը սահմանափակելու և վարակի տարածումը կանխելու նպատակով։ Պարետի ցուցումով Հայաստանի Հանրապետության համապատասխան համայնքի համայնքների վարչական սահմաններում կարող են կիրառվել հետևյալ սահմանափակումները։ Առաջին, համայնքի վարչական սահման մուտք գործելու և վարչական սահմաններից ելք կատարելու հատուկ ռեժիմ բացառությամբ առաջին անհրաժեշտության ապրանքների, պարագաների, սննդամթերքի, դեղորայքի, վառելիքի մատակարարման դեպքերի, ինչպես նաև պարետի ցուցումով արտակարգ դրություն հայտարարելու համար հիմք ծառայած հանգամանքների վերացման և այլ հրատապ հարցեր լուծելու անհրաժեշտությունից ելնելով կատարվող մուտքերի և ելքերի։ Երկրորդ, անձանց մեկուսացում, ինքնամեկուսացում իրենց մշտական բնակության կամ գտնվելու վայրում կամ իրենց նախընտրությամբ մեկ այլ վայրում, ազատ տեղաշարժի նորմավորում և նրանց նկատմամբ անհրաժեշտ հսկողության իրականացում։ Երրորդ, սանիտարահիգենիկ և հակահամաճարակային միջոցառումների իրականացում անձանց մշտական բնակության կամ գտնվելու վայրում։ Չորրորդ, անձանց մոտ վարակի առկայության կասկածի կամ դրա հայտնաբերման դեպքում անձանց տեղափոխում հատուկ նախատեսված կարանտինային վայրեր կամ բժշկական օգնություն և սպասարկում իրականացնող կազմակերպություններ։ Հինգերորդ, տրանսպորտային միջոցների զննում, դրանց մուտքի և ելքի արգելք։ Համապատասխան համայնքի վարչական սահման մուտք գործելու և տարածքից դուրս գալու հատուկ ռեժիմից բխող միջոցառումների իրականացումն ապահովում են Հայաստանի Հանրապետության ոստիկանության համապատասխան ստորաբաժանումները,
այսուհետ ոստիկանություն։ Հայաստանի Հանրապետության առողջապահության արտակարգ իրավիճակների նախարարությունների առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի մարզպետարանի եւ համայնքապետարանի ներկայացուցիչները իսկ պարետի ցուցումով նաեւ պետական կառավարման համակարգի այլ մարմիններ։ Հատուկ ռեժիմի իրականացումն ապահովելու համար կարող են տեղադրվել հատուկ անցակետեր եւ զննման կետեր։ Անցակետերում եւ զննման կետերում բժշկական հսկողությունն ու զննությունը կարող են իրականացվել բժշկական օգնություն եւ սպասարկում իրականացնող անձանց բուժանձնակազմի Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի եւ պետական կառավարման համակարգի այլ մարմինների ներկայացուցիչների կողմից։ Անցակետերում եւ զննման կետերում անվտանգության եւ ռեժիմի պահպանությունն ապահովվում է ոստիկանությունը։ Երկրորդ, անձանց սեփականության իրավունքի սահմանափակումներ։ Ֆիզիկական եւ իրավաբանական անձանց գույքը, ներառյալ դեղերը, բժշկական պարագաները եւ այլ միջոցները պարետի կողմից սահմանված դեպքերում եւ կարգով կարող են օգտագործվել արտակարգ դրության իրավական ռեժիմի ապահովման նպատակով, որոնք իրավունք ունեն ստանալու համարժեք փոխհատուցում Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանած կարգով։ Երրորդ, սահմանափակումներ քրեակատարողական հիմնարկներում եւ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության զորամասերում։ Քրեակատարողական հիմնարկներում եւ ձերբակալվածներին պահելու վայրերում արգելվում են հանձնուկներ, ծանրոցներ եւ փաթեթներ ստանալը եւ ուղարկելը։ Տեսակցություններ ունենալը բացառությամբ տեսազանգից օգտվելու դեպքերի, կրոնական ծեսերի կազմակերպումը եւ դրանց մասնակցելը, քրեակատարողական հիմնարկներում եւ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության զորամասերում քրեակատարողական հիմնարկի առաջարկությամբ եւ պարետի ցուցումով համապատասխանաբար կարող են սահմանափակվել կամ արգելվել զբոսանքները, քրեակատարողական հիմնարկի տարածքի սահմաններում եւ դրանից դուրս գտնվելը, այդ թվում կարճաժամկետ մեկնելը, տարածքի սահմաններում տեղաշարժվելը, կալանավորված անձանց եւ դատապարտյալների կրթություն ստանալու իրավունքը, կալանավորված անձանց եւ դատապարտյալների աշխատանքով զբաղվելը, շարքային եւ սպայական կազմերի պարտադիր զինծառայողների արձակուրդը, պարետի ցուցումով այլ գործունեություն, տարեցներին սոցիալական ծառայություններ տրամադրող, երեխաների խնամք եւ պաշտպանություն իրականացնող հաստատություններում եւ հոգեբուժական կազմակերպություններում արգելվում է հանձնուկներ, ծանրոցներ եւ փաթեթներ ստանալը եւ ուղարկելը, տեսակցություններ ունենալը բացառությամբ տեսազանգից օգտվելու դեպքերի, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության զորամասերում արգելվում են հանձնուկներ, ծանրոցներ եւ փաթեթներ ստանալը եւ ուղարկելը, տեսակցություններ ունենալը բացառությամբ տեսազանգից օգտվելու դեպքերի, շարքային եւ կրտսեր ենթասպայական կազմերի պարտադիր զինծառայողների արձակուրդը, պարետի ցուցումով այլ գործունեություն։ Սույն գլխի 11-ից 13-րդ կետերով սահմանված սահմանափակումները չեն տարածվում օրենսդրությամբ սահմանված իրենց լիազորությունների եւ գործառույթների իրականացման կապակցությամբ իրավասու անձանց եւ մարմինների ներառյալ, բայց չսահմանափակվելով մարդու իրավունքների պաշտպանի եւ նրա իրավասու ներկայացուցչի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավորների դիտորդական խմբերի փաստաբանների կողմից համապատասխան վայրեր կատարվող այցելությունների նկատմամբ։ 4. Հավաքներ կամ հանրային միջոցառումներ իրականացնելու սահմանափակումներ եւ արգելքներ։ Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում արգելվում է հավաքների եւ գործադուլների կազմակերպումը, անցկացումը եւ դրանց մասնակցելը։ Հայաստանի Հանրապետության տարածքում արգելվում է հանրային միջոցառումների կազմակերպումը, անցկացումը եւ դրանց մասնակցությունը։ Սույն կետի իմաստով հանրային միջոցառումներ են 20 եւ ավելի անձանց մասնակցությամբ անցկացվող հետեւյալ միջոցառումները. կրոնական ծիսական միջոցառումները, համերգները, ցուցահանդեսները, ցուցադրությունները, թատերական ներկայացումները եւ սպորտային, մշակութային, կրթական այլ միջոցառումները, ժամանցային միջոցառումները, տոնական եւ հիշատակի միջոցառումները ներառյալ, բայց չսահմանափակվելով ծննդյան տարեդարձի հարսանյաց նշանադրության թաղման միջոցառումները, պարետի ցուցումով որպես հանրային միջոցառում որակված այլ միջոցառումներ։ 5.
Հայաստանի Հանրապետությունից ապրանքների փոխադրման սահմանափակումներ. Բարետի ցուցումով Հայաստանի Հանրապետության առողջապահության և էկոնոմիկայի նախարարների կողմից որոշված ապրանքների ցանկում ներառված ապրանքների ներառյալ դեղերի փոխադրումը Հայաստանի Հանրապետություն և Հայաստանի Հանրապետությունից դուրս այդ թվում ԵԱՏՄ երկրներ թույլատրվում է պետական եկամուտների կոմիտեի կողմից հիմք ընդունելով համապատասխանաբար Հայաստանի Հանրապետության առողջապահության և էկոնոմիկայի նախարարության գրավոր համաձայնությունը փոխադրման ենթակա ապրանքատեսակների և դրանց չափականակների վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության սահմանով ցամաքային և օթային հաղորդակցության այլ սահմանափակումները կարող են կիրառվել պարետի որոշմամբ։ 6. Տնտեսական գործունեության առանձին տեսակների և ծառայությունների մատուցման կրթական հաստատությունների գործունեության սահմանափակումներ։ Բարետի ցուցումով համապատասխան համայնքներում արգելվում է հանրային սննդի օբյեկտների, առևտրի և զվարճանքի բազմաֆունկցիոնալ կենտրոնների գործունեությունը։ Արտակարգ դրության ողջ ընթացքում դադարեցվում է պետական համայնքային և ոչ պետական հանրակրթական այդ թվում նախադպրոցական, նախնական մասնագիտական, արհեստագործական, միջին մասնագիտական և բարձրագույն ուսումնական հաստատություններում արտադպրոցական դաստիարակություն իրականացնող մանկապատանեկան, ստեղծագործական և գեղագիտական կենտրոններ, երաժշտական, նկարչական և արվեստի դպրոցներ, ակումբներ, մարզադպրոցներ, առողջարարական ճամբարներ և արտադպրոցական դաստիարակություն իրականացնող այլ կազմակերպություններ, կազմակերպություններում ինչպես նաև Հայաստանի Հանրապետությունում գործող միջազգային ուսումնական հաստատություններում ուսումնական գործընթացը բացառությամբ այն ուսումնական հաստատությունների, որոնք ունեն հեռավար ուսուցման հնարավորություն։ Բժշկական օգնության և սպասարկման լիցենզիա ունեցող կազմակերպությունները անկախ սեփականության ձևից բժշկական օգնությունը և սպասարկումն իրականացնում են հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության ցուցումները։ 7. Զանգվածային լրատվության միջոցներով առանձին հրապարակումների, հաղորդումների արգելքներ։ Հայաստանի Հանրապետությունում, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության տարածքներից դուրս վարակման առկա և նոր դեպքերի, անձանց առողջական վիճակի, վարակի աղբյուրների, առկա կամ հնարավոր վարակակիր անձանց հետ շփված այլ անձանց շրջանակի, զննում, վարակի թեստավորում անցնող անձանց և մեկուսացվածների քանակի, ինչպես նաև խուճապի հանգեցնող կամ խուճապային իրադրություն ստեղծելու վտանգ պարունակող տեղեկությունների վերաբերյալ հրապարակումների, տեղեկատվական նյութերի, հարցազրույցների, հաղորդումների, այսուհետ հաղորդում, հրապարակային տարածումը, փոխանցումը ներառյալ ինտերնետային կայքերում և սոցիալական ցանցերում դրանց հրապարակումների ձևով, ֆիզիկական և իրավաբանական անձանց, այդ թվում զանգվածային լրատվության միջոցների կողմից կատարվում է միայն պարետատան կողմից տրամադրված տեղեկատվությանը, այսուհետ պաշտոնական տեղեկատվություն հղում կատարելով։ Սույն կարգի 23-րդ կետերով սահմանված հաղորդումները չպետք է հակասեն պաշտոնական տեղեկատվությանը և պետք է հնարավորինս վերարտադրեն այն։ Սույն գլխով սահմանված սահմանափակումները չեն կիրառվում պետական պաշտոնատար անձանց կողմից կատարված հաղորդումների կամ նրանց հաղորդումներին կատարված հղումների նկատմամբ։ Սույն գլխով սահմանված դրույթների խախտմամբ կատարված հաղորդումները ենթակա են անհապաղ վերացման այն կատարած անձանց կողմից։ Նյութի աղբյուր առաջին AM։